Հայաստանի շախմատի ֆեդերացիայի կրթության և գիտության նախարարության համատեղ նախաձեռնությամբ շախմատը հանդիսանում է դասաժամային առարկա և կրտսեր օղակը հնարավորություն է ստանում ծանոթանալ այս ինտելեկտուալ խաղի այբուբենին։ Աղիրի միջնակարգ դպրոցի շախմատի ուսուցիչ Պավել Պետրոսյանը երեխաներին ներկայացրեց հետևյալ դասաթեման. Թակուին ընդդեմ զինվորի։ Առաջադրանքները պարզ էին, քանի որ կրտսեր տարիքի աշակերտների համար պրոբլեմատիկ է շախմատային քայլեր դարակ ընկալելը, էլ չեք խոսում դիրքային փոքրիկ վերլուծությունների մասին։ Այդուհանդերձ առկա էր երեխաների ակտիվությունը։ Աղինի միջնակարգ դպրոցում կազմակերպվեց շախմատի բաստաս։ Շախմատի բաստասը ունի իրեն առավելությունները, աշակերտները ակտիվ էին, բնականաբար ակտիվ լինելով հանդես կար իրաց մտահոգությունը, որտեղ մասնակցում էին բաստասին, և այդ մտահոգությունը ունեցավ իր հետագա հաջողությունները, և ասեմ, որ շախմատը որպես կարևորագույն առարկա Հանրապետության նախագահի հովանարությամբ, որպես շախմատի ֆեդերացիայի նախագահ, մեր կրթության վարչությամբ միջնորդությամբ բավական լավ է կազմակերպում դիդակտիկ նյութերով, դիդակտիկ պարագաներով, տրամադրում է դպրոցին։ Շիրակի մարզպետարանի սպորտ բաժնի գլխավոր մասնագետ Վահագն Մալխասյանը համոզված է, որ շատ մոտ ապագայում շախմատը լրջագույն առաջընթաց կապրի Շիրակի տարածաշրջանում, առավելևս որ դասավանդող մասնագետների չատերը խաղային զգալի փորձ ունեցող մարզիչներ են։ Իսկ Հայաստանի շախմատի ֆեդերացիան յուրաքանչյուր կրթօջախի ապահովում է շախմատային տախտակներով, ֆիգուրներով, անհրաժեշտ պարագաներով և մեթոդական ձեռնարկներով։ Այսօր բաստաս էր կազմակերպվել գյուղական համայնքում, ասես քաղաքից տեղափոխվել է գյուղ, գյուղական համայնքներում ևս շախմատի դասավանդում բարձր մակարդակի վրա էր, երեխաները շատ հաճույքով մասնակցում են դասերին, և սա մեծ գործ է և մեծ ուրախություն մեր փոքրիկների համար։ Այս ծրագիրը շարունակական է, և այսուհետ էլ ոչ միայն քաղաքի, այլև Շիրակի մարզի համայնքային դպրոցներում կկազմակերպվեն բաց դասեր, որը նաև դաս ստացկացնող յուրաքանչյուր ուսուցչի համար յուրատեսակ քննություն է։ Առաջիկայում մեզ զանգահարել են շատ դպրոցների տնօրեններ, նրանք նույնպես ոգևորված են, ոգեշնչված, երեխաները շատ ուրախությամբ մասնակցում են բաս դասերին և ուզում են նորից բաս դասեր։ Մենք առաջիկայում ունենք նորից ծրագրեր, այս պրոցեսը լինելու է շարունակական, ինչպես և առաջի դասից հետո ես խոստացա, և մենք շեշտը տնելու ենք գյուղական համայնքների վրա և մասնավորապես փոքրատիպ աշակերտ ունեցող դպրոցներում։ Գյումրու շախմատի դպրոցի տնօրինությունը Աղինի միջնակարգ դպրոցին օգնության կարգով ուղարկել է շախմատային գրականություն, որը հանձնեցին թիվ 4 և 8 կրթօջախների շախմատ դասավանդող ուսուցիչներ Կարեն Մարկարյանն ու Արամ Սադոյանը։ Սամվել Աղայանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։